Արահունջը նախապատմական կառույց է, աշխարի ամենահին աշխատիտարաններից մեկը։ Այն ունի պատմամշակութային արքելոցի կարգավիճակ եւ վերահսկվում է պետության կողմից։ Քարահունջը գտնվում է Սյունիքի մարզի Սիսիան քաղաքի մոտ։ Ժողովուրդը նրան հաճախ անվանում է Զորաց քարեր, իսկ նրա քարահունջ անվանումը առաջացել է 1990-ական թվականներին տարածքը հետազոտող Փարիզ Հերուն կողմից։ Հուշարձանի տարիքի մասին առկային բազմաթիվ հաճախ իրար հակասող եւ ընդդիմացող կարծիքներ։ Հուշարձանը առավել մանրամասնությամբ ուսումնասիրել է ակադեմիկոս Փարիզ Հերունին։ Ըստ նրա կատարած հետազոտությունների քարահունջը մոտավորապես 7500 տարեկան է, եւ եթե այս թվերը համապատասխանում են իրականությանը, ապա մեր քարահունջն ավելի հին է, քան Սթոունհենջը։ Այսքանը